Ղարաբաղյան հարցի կարգավորման առումով որոշակի փոփոխություններ կան, սակայն դա չի նշանակում, որ վաղը Ղարաբաղը կլինի հավասար բանակցային կողմ Ադրբեջանի եւ Հայաստանի հետ միասին։ Այսօր նման կարծիք հայտնեց քաղաքագետ Սերգեյ Մինասյանը։ Նա փորձեց բացատրել, թե ինչու է երեք Բաքվում բացվել Լեռնային Ղարաբաղի ադրբեջանական համայնքի շտաբ։ Ադրբեջանը փորձում է ինչ-որ նոր ֆորմատ հակադրի հայկական կողմին։ Քաղաքագետը նկատում է, որ շտաբի բացումը պատահական զուգադիպությամբ համընկավ ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագաների հայտարարությանը, իսկ համանախագաների հայտարարությունը նա գնահատում է, խոսում է դեֆակտո Լեռնային Ղարաբաղի իշխանությունների մասին, հայկական կողմի համար ավելի ձեռնտու է, քան նախորդ աշխատանքային փաստաթղթերը։ Անդրադառնալով Հիլարի Քլինտոնի այցին, այդ բավականին ուշագրավորակեց, որ ամերիկացի բարձրաստիճան պաշտոնյան այցելում է ծիծառնակաբերդ։ Ցանցալնագների պետքարտուղարը չի կարա գնալ ծիծառնակաբերդ, եթե դա մտածված, ծրագրված քայլ չլիներ։ Փորձում են Թուրքիային ցույց տալ, որ ունեն որոշ լծակներ ազդելու Թուրքիայի վրա։ Իդեպ Սերգեյ Մինասյանը նշեց, որ Ալիևը չի դադարելու խոսել պատերազմից, սակայն լուրջ քայլեր չի անելու, վախենալով որոշ վտանգներից։